Պարոն Հոգտանյան, հայտնի է դարձել, որ նախկին և ներկա պաշտոնյաններ, խոշոր բիզնեսմեններ, ինչպես օրինակ Սամվել Ալեքսանյանը, ազգանավտանգության ծառայության քնչական դեպարտամենտի ղեկավարի կնոջ ընկերությունը, այո, այդպես են հայտարարում, մեքենաներ նվիրել քաղաքապետարանին, նաև նախկին փոխնախարար, որը Գագիկ Բեգլարյանի բարեկամն է։ Այո, պարոն Հոգտանյան, կա այստեղ որևէ կոռուպցիոն ռիսկ։ Իհարկե կա, միանշանակ։ Առաջիներին, երբ որ դա գաղտնի արվում, ցանկացած ոչ թափանցիկ գաղտնի որոշումներ, իրենք տեղովը կոռուպցիոն ռիսկ են, դա մեկ։ Երկրորդը, այդ ռիսկը շատ հնա այդ կոռուպցիոն այդ ձևով ընդունված որոշումը, ես բնականաբար նախադպրոցական տարիքի չեմ, որպեսզի կարծեմ, որ այդ ընկերությունները ուղղակի Երևանի նկատմամբ մեծ սիրո արդյունքում են տվել այդ նվիրատությունը արել։ Քաղաքապետն ասում է կորպորատիվ սոցիալական պատասխանատվություն է, նորմալ է, ընդունված պրակտիկա է։ Գիտեք, ձեզ որպես լրատվամիջոցին ներկայացուցիչ խորհուրդ կտայի այդ պրակտիկան ավելի լավ ստուգել ու տեսնել շինթույլտվությունները, գնման գործընթացները և նաև, ասենք հետագայում, նաև հարկային արտոնություններ արդյոք այդ վիրատությունը, ընդ որում խորհուրդ կտային նաև տարբերություն քաղաքապետարանի խոսնակի, ես նրա այդ մոտեցումը, որ իրեն չի հետաքրքրում, թե ովքեր են իրական սեփականատերերը, իսկ մեր, այո, այդ նվիրատու ընկերությունների իրական սեփականատերերը հենց պաստորեն այդ խնդիրն է, բայց Եվ պաստորեն նաև այդ իրական սեփականատերի խնդիրն է շատ կարևոր դառնում, սա շատ կարևոր, այսինքն այդ ընկերությունների իրական սեփականատերերը այլ ընկերությունները նրանց կարող են այլ արտոնություններ ստանալ, դա էլ խորհուրդ կտայի հետևել։ Պարոն Հոգտանյան, այսպիսի մի խնդիր էլ կա, որ քաղաքապետը փաստորեն ժխտում էր ռոպեներ շարունակ, մեկ ռոպեց ավարտենք, հա, քաղաքապետը մեզ հետ զրույցում, լրագրողներս հետ զրույցում ժխտում էր, դա ինչպես եք բացատրում, այսինքն ինչով կարող է պայմանավորվել, որ օրինակ Սամվել Ալեքսանյանը նվիրել է մեքենաներ, այ դա է ժխտում։ Իրեն հարցրեք, ես դա չեմ կարող բացատրել, բացատրություն չունեմ։ Չէ, օրինակ միգուցե արդյոք կարելի է այստեղ կոռուպցիոն ռիսկ նկատել, թե նորմալ է, որովհետև ինքը կարող է չիմանալ, թե որ ընկերությունն է։ Եթե թափանցիկ չի եղել, պետք է լինի ոչ թափանցիկ մինչև վերջ, այսինքն ժխտել մինչև վերջ, նույնիսկ եթե դա խայտառակ տեսք ստանա։ Հիմա իրավապանները ունեն այստեղ անելիք, թե ոչ։ Ոչ, դա արդեն այլ այստեղ չէ, այլ այդ թույլտվությունների հարցը և այլ հարցերը այդտեղ իրավապահներն անելիք ունեն ու հետագայում արդեն գնման գործընթացներ ինչպես են իրականացվել այդ իրական սեփականատերերի ընկերությունների հետ։ Շնորհակալություն։